հավաքվեք, մինչև հեսա կես րոպեից խմում գնալ։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ, բոլորիդ խնդրանքով արդեն այսօր ես դուրս եմ եկել ուղիղ եթեր, այսօր մեկ հարց եւ բարև ձեզ, այսօր մեկ հարց եւ մեկ պատասխան դուք գրելու եք ձեր, ինչպես ասել էի, բարև Արման ջան, ձեր ամիս ամսաթիվ տարեթիվը եւ գրելու եք ձեր անունը, ուրիշ ոչինչ, հարցը ես ինքս ուղղելու եմ եւ ինքս էլ պատասխանելու եմ ձեր ոնց եք, շատ լավ եմ, շնորհակալություն Նարինե ջան։ Նոր հետևորդները թող բաժանորդագրվեն եւ լայքեն։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Պատկերացրեք, հենց նոր վերջացրել եմ վերջի աշխատանքս, նոր որոշեցի ձեզ միանալ, որովհետև շատ զանգեր եմ ունենում ու խնդրել են, որ ես հիմա դուրս գամ այսօր եթեր, բարև ձեզ, շատ լավ եմ, շնորհակալություն։ Լայքեք, նոր հետևորդներ, բաժանորդագրվեք։ Դες շատ ենք սիրում, շնորհակալ եմ, բարև ոնց եք, խիչկակ բա, դե հենց ձեր բոլորի խնդրանքով եմ դուրս եկել եթեր, խառն եմ երեխեք ջան, բարև ինչպես եք, բարև ձեզ շատ լավ, շնորհակալություն, ինչպես տեսնում եք լավ եմ, ընդամենը ծանրաբեռնված եմ եղել, իմ հարգելի հետևորդներ, գրեք ձեր անունը միայն եւ ամիսը, ամսաթիվը եւ օրը։ Ես ինքս ընտրեմ նրա համար տարբեր հարցեր է լինելու, հա, տարբեր նայածուն, որ տեսնեմ, ընտրեմ ձեր տվյալներով անուն, ամսվա օրը, ամիսը եւ տարեթիվը գրում եք հարց չեք ուղում եւ ես կհասկանամ թե ինչպես ես պետք է կանխատեսեմ ինչ հարց տամ։ Հարգելի հետևորդներ, բաժանորդագրվեք եւ լայքեք եւ այսպես, այստեղ առաջինը Սոնան ընկավ իմ աչքին։ Ահա, տեսնենք, Սոնային ինչ անհանգստացնող հարցեր կա, հա։ Սոնայի համար Սոնան ծնված 10/06 1992 թվական, ինչ անհանգստացնող հարց կա Սոնայի համար։ 30 րոպե է տևելու, օհո։ Սոնա ջան, ես ինչ պրոբլեմի մեջ ես ընկել, ինչ անձնավորություն է։ Հարց կան հանգստացնող իհարկե մի անձնավորության, ով այնքան էլ լավ չէ ձեզ վերաբերվում, եւ այստեղ դուք նրա հետ կարող եք ընկնել զայրույթ ունենալ այդ անձի հանդեպ, ով ձեր համար ոնց որ խոչընդոտներ առաջացնի։ Այս անձնավորությունը Սոնա ջան քեզ համար թշնամի է, ոչ այնքան հաճելի անձնավորություն, ով միգուցե արդեն վատությունը արել է, բայց հիմա փոշմանել է եւ իր մեջ գցում բռնում է, թե ինչու արեցի այսպիսի բան։ Նույնը կարող է քեզ հետ լինել սա, որ դու ինչ որ մեկի հետ վիճվես,
այսպիսի, հա, հարցերի շուրջ, կարծում եմ սա սիրո հետ է կապված։ Քեզ մոտ Սոնա ջան, իսկ կոնկրետ Սոնան ծնված 10/06/92 թվական, իջա ակնկալիքներ ունի իր կյանքում, հա։ Սոնա ջան, դու զգուշանում ես, այնքան են ցավացնում, որ ակնկալիքներդ միայն այն է, որ հեռու մնաս շատ մարդկանցից, ամեն մարդու քո ներս չթողնես, հա։ Դա պատճառն է նրա, որ դու պատճառ մեծ ունես, ինչի համար, այդ պատճառը կապված է անցյալի քո կյանքի հետ, որտեղ դու ունեցել ես շատ մեծ հիասթափություններ, անցանք առաջ։ Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք եւ լայքեք։ 19, ինչ էր գրել, մի րոպե։ 19:05:98 վարս, ինչ է։ Հարգելիս 19:05:98, այստեղ դուք չեք հարցերը տալիս, այստեղ ես եմ որոշում, թե ինչ հարց տամ ձեր էներգետիկայից, հա, եկող, եւ այդ հարցին ես ինքս խաղաքարտը հանեմ եւ պատասխանեմ ձեզ։ Այնպես որ հետևեք իմ ֆորումյան կանոններին։ Շահինե ծնված 16/07/1980 թվական։ Ինչ կարող է փոխվել Շահինեի կյանքում մոտակա ժամանակներս։ Շահինե ջան, քեզ մոտ կարող են լինել գիշերվա կեսին անհանգստություններ, պանիկաներ, ինչ որ անձնավորության համար։ Այսպիսի բան կարող է փոխվել քո կյանքում, որ ամեն ինչ շատ նեգատիվ ընդունես, չկարողանաս քնես, այստեղ անքննություններ, վատ երազներ ունենաս։ Իսկ դրա պատճառը ինչ կարող է լինել Շահինեի համար, ո՞րն է լինելու պատճառը։ Պատճառը ինչ որ մեկին կորցնելու հետ է կապված կամ դավաճանության կամ մահի։ Այնպես որ զգուշ եղի Շահինե ջան, ցավում եմ, որ այսպիսի ռասկլադ դուրս եկավ ձեզ։ Միլենա 15/06/2004 Միլենա, դուք կարող ա ուղեղով շատ հետ եք ընկե։ Որտեղ է ձեր ուղեղը, ես ինչ ասեցի, ընդամենը տվյալներ եք գրում։ Իհարկե, եթե այսպեսի հարցեր գրում եք, ես չեմ պատասխանելու, որովհետև դուք պետք է հետևեք իմ կանոններին, ոչ թե ես հետևեմ ձեր կանոններին։ Այսօր դրա օրը չէ։ 29 Արևիկը ծնված 29/07/1989 թվական։ Ինչ անսպասելի փոփոխություն պետք է գա Արևիկի կյանքում մոտակա ժամանակներից, որին Արևիկը չէր սպասում, հա։ Ախ, վախ, Արևիկ ջան, այսօր ես ինչ խաղաքարտն ա դուրս գալիս անընդհատ։ Հարված ունես, Արևիկ ջան, կամ կորուստ, այստեղ մեծ հիասթափություն է քեզ սպասվում, ցավում եմ, այսպիսի ուդար ունես դու անսպասելի, որը մոտակա ժամանակներս պետք է ընդունես, քանի որ տեղեկացրեցի ես քեզ, իսկ ինչու կապված է այս տիկնոջ հետ, այդ միգուցե ծնողի մասին է այստեղ խոսքը, մի փոքր զգուշ եղեք կամ մայրանալու հետ կապված։ Փոփոխությունները անդառնալի կարող է լինեն։ Կամ ինչ որ կին, ով աշխատում է ինչ որ համակարգում, նա կարող է ձեզ այսպիսի ցավ հարված հասցնել։ Նայենք Քրիստինեին, Քրիստինեն ծնված 26/09/95 թվական։ Ինչպիսի պլաններ ունի Քրիստինեն եւ այդ պլանները նա կարող է իրականացնել, թե ոչ։ Այսօրվա դրությամբ։ Այո, իհարկե։ Քրիստինե ջան, եթե երկրորդ երեխա ես պլանավորում, շնորհավորում է, բայց լավ պլաններ կան կապված երեխաների հետ է այստեղ ցույց տալիս կամ սիրելիի հետ։ Մեքենայի մասին էլ կարող է լինել այստեղ խոսակցությունը, եթե մեքենայի մասին էլ կա այդպիսի պլաններ, շնորհավորում եմ, դա կարող է իհարկե կատարվել։ Անցանք առաջ։
Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք եւ լայքեք։ Տաթևիկ ծնված 22/06 1992 թվական։ Ինչ կարող է սպասվել Տաթևի կյանքում մոտակա ժամանակներս։ Տեսնում ես, սա մատանի հետ էլ կարող է կապված լինել, միգուցե ինչ-որ մեկից գեղեցիկ մատանի նվեր ստանաք և ուրախանաք, բայց հարցեր կարող են լինել, որ այդ հարցերը դեռ լուծումները Տաթև ջան, պետք է սպասես, որովհետև դեռ անձնավորությունը, եթե մարդ կա ձեր կյանքում կապված ֆինանսի հետ, կապված աշխատանքի հետ, որին դուք սպասում եք կամ գումար եք սպասում, որը պետք է լինի, դեռ այդ մարդը որոշում չի կայացրել և պետք է սպասեք։ Այսպիսի փոփոխություններ։ Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք։ Միլենա ջան, նեղանալ չլինի, դրա համար հետևի իմ կանոններին։ Ես հենց էֆիրը սկսելա ուղիղ, ես տեղեկացրել եմ, որ միայն բացի դա, ես առանձին եթեր դուրս գալուց առաջ, եթե ուշադիր չես եղել, միշտ ուշադիր եղի նոր մտի։ Էֆիրից առաջ ես զգուշացրել եմ, որ հարցը մենակ ես եմ տալու և լինելու է կոնսուլտացիա։ Գրեն միայն անունը, ամսաթիվ, ամիսը և օրը, տարեթիվը։ Ցավում եմ։ Կարինեն ծնված 25/07/2000 թվական։ Որն է Կարինեի կյանքի ամենակարևոր իրադարձությունը, հա, եղել։ Կարինե ջան, քո կյանքի ամենակարևոր իրադարձությունը, որ եղել է, դա եղել է ինչ-որ մեկի մահվան հետ կապված, որը որ դու մեծ ցավ ես ապրել և որը որ քեզ համար շատ անսպասելի է եղել։ Մեծ ու դառ, մեծ դավաճանություն, մահ, ցավ այն անձնավորությունից կամ այն անձնավորության հետ, որը որ քո համար շատ ցավոտ է եղել։ Այսպես իրավիճակներից շատ դժվար են դուրս գալիս, արդեն դու հասկանում ես ինչի մասին եմ ես խոսում, Կարինե ջան։ Անցանք առաջ։ Արման ծնված 10/07/1987 թվական։ Ինչպիսի անձնավորություն է Արմանը։ Նոր հետևորդներ ջան, բաժանորդագրվեք և լայքեք։ Շատ հանգիստ, նորմալ անձնավորություն, բայց պետք չէ հանգստությանը խապնվել, որ մարդ կարող է ունենալ համբերություն։ Տեսնում եք, ինչքան հանգիստ է, բայց այստեղ խոսում է մի անձնավորության մասին, ում շատ դժվար է հունից հանել, ամեն ինչ նա կարող է իր մեջ տանել, հանգիստ տանել, բայց երբ որ անձնավորությանը կարող ես հունից հանել, նա կարող է անկառավարելի դառնալ և անճանաչելի։ Նաև այս խաղաքարտը խոսում է ճամփորդությունների մասին, միգուցե Արման ջան, դուք սիրում եք ճամփորդել երկրից երկիր, ձեզ դուր է գալիս լեզուները տարբեր, հա, մոլորակների, քաղաքների։ Շրջագայել եք սիրում քաղաքից դուրս, ուրիշ երկրներ, ուրիշ ազգերի հետ ծանոթանալ, կուլտուրաների հետ ծանոթանալ։ Նոր հետևորդներ, բաժանորդագրեք և լայքեք։ Ահա։ Լիլիթ ջան, դու ստեղ ես։ Այո, դուրս եմ եկել այսօր եթեր, հենց մեկը մեր Լիլիթն էլ էր հարցնում, երբ եք դուրս գալու եթեր, ինչի չեք դուրս գալիս եթեր։ Դուրս եմ եկել Լիլիթ ջան այսօր եթեր։
Տեսնենք Լիլիթի համար ինչ կարևոր փոփոխություն է տեղի ունենալու Լիլիթի կյանքում, հա? Ինչ իրադարձություն։ Լիլիթ ջան, մեծ ուրախություն է քեզ սպասվում, որը որ շատ կարևոր է։ Միգուցե կապված է, հա, բնակարանի հետ, որը վերջապես վաճառվելու է, միգուցե կապված է ամուսնության հետ, որտեղ մարդիկ էստեղ նշում են, միգուցե նաև կապված կարող է լինել աշխատանքի հետ։ Հասկանում եք, որը որ կավարտեք, կվերջացնեք եւ կնշեք։ Շուշան, ծնված 14-0 1993 թվական։ Իսկ Շուշանը ինչ սպասի մոտակա կանխատեսվող իրադարձություններ, կոնկրետ հենց անձնական կյանքում, հա, Շուշանի։ Եվ ում հետ է դա այդ փոփոխությունները կատարվելու Շուշանի կյանքում։ Իսկ ում հետ է կապված լինելու այդ հարցը։ Շուշան ջան, գիշերով ճանապարհ, տեղափոխություն կամ ձեր սիրելին կգնա ուրիշ երկիր աշխատելու, չնայած այստեղ վստահ չի, տեսնում եք, կարող է գնալ, դա ինչի հետ է կապ ունենալու ձեր ընտանիքի, միգուցե փորձի գնա, որ ուրիշ, հա, տեղ աշխատի, կարողանա իր ընտանիքը պահի։ Եթե ընկեր ունեք, եթե ամուսնացած եք, դրա մասին է խոսքը, իսկ եթե ընկեր ունեք, մի րոպե, իսկ եթե ընկեր ունեք, այստեղ խոսում է, որ անձնավորությունը, մետ դուք կապ ունեք ընկերը, ձեզանից կարող է հեռանալ եւ այստեղ տեսնում եք ինչի հետ է կապված ձեր հետ, ձեր հարաբերությունների հետ, իսկ եթե ձեր հարաբերությունները ամուսնական են, այստեղ չի տալիս մինչև վերջ, հա, գնալ, այսինքն ձեզ թողնել հարաբերությունների բաժանում, այստեղ ավելի շուտ խոսում է նրա ուրիշ երկիր գնալ, գումար աշխատել կամ ուրիշ աշխատանք գտնել, իր հին աշխատանքը թողնի, նոր աշխատանք գտնի եւ աշխատի։ Այստեղ վերջացրինք։ Լսում եք, հարգելի հետևորդներ, ինչ որ մեկը ինձ գրում է WhatsApp-ով, որ ինչ որ մեկը այստեղ գրում է, որ դուք էքստրասենս եք, բայց ինչ որ մեկը կա, ասում է, որ իբր ինձ վտանգ է սպառնում։ Ինձ ոչ մի վտանգ էլ չի սպառնում, վտանգ այն մարդուն է սպասվում, ով փորձում է ինձ ինչ որ մի բան ինձ վրա կատարել, բայց նրա մոտ ոչինչ չի ստացվի, որովհետև ես երեք շատ կարևոր աշխատանք եմ տարել, շատ իզուր, որ այդպիսի ինձ միայն վտանգ սպասվում է 2023 թվականին, մահիտունը դա Սկորպիոն, հա, կարիճի տունն է, որտեղ եւ նաեւ իմ Մարս մոլորակը շատ մեծ դեր է խաղում, դա կռիվ անելու կյանքի մահվան խնդիր է, այդ օրը կարող է լինել փետրվարի վերջ մարտ ամսին, ինչպես միշտ այդ դժվարությունները հենց կոնկրետ սպասվում է, բայց դա առաջի դեպքը չի, որ իմ ուժերը ինձ դրանից հանում են եւ ես չունեմ մտածելու, մտածողը թող ինքը մտածի դրա մասին, որովհետեւ ինչ անեն մարդիկ իրենց կանեն, ինձ ոչ մի վտանգ էլ չի սպառնում, ես ինքս տեսնում եմ ամեն օր իմ խաղաքարտերով, հարգելի հետևորդներ, ես ինձ համար կարողանում եմ կանխատեսել եւ ես գիտեմ ինչպես վտանգներից հեռու մնամ, ես ոնց են ասում, այդ
Կար է մեկին հետ ինչ-որ դեպք եղավ էքստրասենսեր, նարեկաբուժեր, նա ընդհանրապես այսպիսի օգնության չէր հասնում, որ ինքը կարողանար իր համար ինչ-որ կանխատեսեր, այնպես որ չեմ կարծում, որ իմ հետ ինչ-որ վտանգավոր բան կլինի, թող մտածի այն մարդը, ով որ այսպիսի հիմարություններ է տարածում, անցանք առաջ լավ, Գայանն է, Գայանն է, Պրիվետ իմ ջան, ոնց ես, չեն թողում հանգիստ մնամ, չգիտեմ, վերևը կարդամ, չգիտեմ, ձեր հետ շփվեմ, Կորալ Գայանե ջան, բարև ձեզ, խնդրում եմ իմն էլ կնայեք, նարեք, փորձանքից դուրս չեմ գալիս, Նարեկը ծնված 31-10, երրորդ ամիս 91 թվական, երբ է իր խնդիրներից վերջապես պրոբլեմներից Նարեկը դուրս գալու եւ ինչպես, հա? Նարեկ ջան, շուտով այդ պրոբլեմներից դուրս կգաս, այստեղ մեզ գումարների հետ էլ ինչ-որ բնակարանի տոլի գնում է, տոլի միգուցե, բայց կապված է քո խնդիրները ինչ-որ տղամարդու հետ, այստեղ չին, հա, բայշոյի, վերևի անձնավորությունների հետ է կապված, կարող է աշխատավարձ նաև բարձրացնեն, գումարներ, մեծ գումարների հետ է կապված, որտեղ այս հարցը լուծելուց հետո ձեզ մոտ ամեն ինչ դեպի լավն է գնալու, պետք է փորձեք դիմել բարձր, հա, ստրուկտուրաներ, որպեսզի նրանք կարողանան ձեզ օգնել, եւ նաեւ ինչու՞ չէ, ճիշտ մտածեք, ճիշտ ձևով բառեր արտահայտեք, որ բարձրանավերը այդպես ձեզ տա, ես ոչ մի վատ բան չտեսա ձեր վրա, Անահիտ 06 1106 2008 թվական Ինչ կարող է Անահիտը փոխել իր կյանքում այսօրվա դրությամբ Իննա ջան, խնդրում եմ իմը ասեք էլի, խնարեք ժողովուրդ ջան, այ մամա ջան, գժանոց Ահա, ձեզ խաղաքարտ է դուրս եկել, որ դուք պետք է աշխատեք ձեր վրա, այստեղ զորով, հա, այսպիսի մարդկանց ձեր օստրի յազիկ, այսինքն ինչի մասին է խոսում խաղաքարտը, լեզվով չի կարելի չար խոսքեր ասել, վատ բառեր ասել, անեծքներ ասել, որպեսզի մարդիկ ձեզանից վատ էներգիա ստանան, մանավանդ տղամարդիկ ձեզ տեսնում են շատ որպես կին, շատ ուժեղ կին, հա, ով մենակ է, ով ինքը կարող է մենակ իր հարցերը լուծել, ստեղ են այսպիսի խաղաքարտը տղամարդիկ, այսպիսի կանանց, երբ որ տեսնում են, տպավորություն է իրենց մոտ մուժիկ վյուբկ է, հա, կամ մուժիկ մունդիր է, խիստ, կյանքում շատ են ցավացրել այսպիսի կնոջը, դրա համար նա այսպես սուրով է, հա, դարել խիստ, բայց պետք է մի քիչ թուլացնեք ես ձեր պոզիցիան, որովհետև այսպիսի պոզիցիան ոնց որ տղամարդ կնոջ մասին է, հա, խոսում, մի փոքր կանանցի պետք է լինեք, հարգելիս Հարգելի հետևորդներ, ուր եք, Նարին, տեսնենք հլը մի հատ հետաքրքիր կներեք, բայց պետք է անեմ, որովհետև այստեղ ինչ-որ փորձեցին ինձ, հա, ինչ-որ բան, ինչ-որ մեկի կողմից, որ հնարավոր է ինձ վտանգ է սպասում, որ այսպես խառնվել են իրար, ասում են, հա, Նայեք հարգելի հետևորդներ, կա ինչ-որ վտանգ, որից կարող է սպասվի, իհարկե ոչ, ինչու, որովհետև այստեղ իմ խաղաքարտը դուրս է գալիս, մակ խաղաքարտը, անձնավորություն, ով տիրապետում է 4 տարերքներին և նա լավ գիտի, թե ինչպես կարող է ամեն ինչի տակից դուրս գալ, իրա նավիկներով,
Չեմ տեսնում ես այստեղ, ոչ մի վատ բան չկա, հարվածների խաղաքարտը 10-ի նա բոլորը տեղ տեսնում եք։ Ինչպես ուրին ու բարդին, խաղաքարտը այդպես բացատրեց ասեմ, ինչպես ուրին ու բարդին ամեն մարդ իրադարձին։ Նարի ջան, ծնված Նարին 7/10 ամիս 93 թվական։ Ինչա փոխվելու Նարի կյանքում շուտով։ Նարի ջան, լավ փոփոխությունն է սպասվի, որովհետև արդեն ճանապարհին է։ Շատ լավ փոփոխություններ է սպասվում Նարի կյանքին, որտեղ Նարին շատ կուրախանա եւ այստեղ այնպիսի իրավիճակ է, ոնց որ կուրաշ է, ինչ որ բան կհաղթես եւ լավ լուրեր կստանաս, որը ճանապարհին է եւ քեզ շատ դուր կգա։ Ահա։ Գայանե, ծնված 30 հոկտեմբերի 2000 թվական։ Ինչ իրադարձություններ սպասի, հա, Գայանեն իրեն կյանքում մոտակա ժամանակներս։ Այսօր ես ուզում գնաս Գայանե ջան։ Տեղափոխություն։ Ուրիշ երկիր։ Սյուզին, ծնված 12/08/1994 թվական։ Ինչով է զբաղվում Սյուզին։ Ինչ օգուտ դա կարող է Սյուզին տալ։ Ինչով է զբաղվում Սյուզին։ Այ Սյուզի ջան։ Եվ դա ինչ օգուտ կարող է քեզ տալ։ Սյուզի ջան, ինչ որ լավ անձնավորության հետ է կապված, կարող է ձեր հայրիկն է, կարող է ձեր սիրելին է, հարցրեցի, հա, ինչով եք զբաղվում, իսկ այստեղ, ինչի հետ է դա կապված, մեծ ուրախության, միգուցե դուք կամ հայրիկ ունեք, որին որ ունի ձեր խնամքի կարիքը, հա, օգնում եք, կամ այստեղ ավելի շատ սիրո հետ է կապված ձեր գործերը։ Անցեք առաջ։ Գրետան 0 ծնված 05/05/2005 թվական։ Կա մի բան, որ Գրետային անհանգստացնում է այսօրվա դրությամբ, թե ոչ։ Այո, իհարկե, նախկինում կիսատ թողած գործեր են, միգուցե դատական պրոցեսներ, միգուցե բարեկամության, միգուցե նախկին, հա, ինչ որ անձնավորության հետ, ում հետ նախկինում դուք հանդիպել եք, ունեցել եք կապեր, այստեղ նաև բարեկամական կապերի հետ կարող է լինել, ամուսնական կամ կիսատ թողած գործերի, փաստաթղթերի հետ։ Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք եւ լայքեք։ Շուտով, կստացի, լինելու է շատ հետաքրքիր 17-ից 19 ինձ մոտ Արկանում խաղաքարտերը, շատ գեղեցիկ են, այստեղ անակնկալ կարող է լինել բոլորիդ համար, որովհետև այնտեղ էլ շատ կա ինֆորմացիաներ, որոնք ես կստանամ տարող խաղաքարտերից եւ բոլորիդ համար հարգելի հետևորդներ ջան կկանխատեսեմ։ Իսկ այն անձնավորությունը, ով այստեղ քիչ առաջ ինձ մոտ, հա, նոր էֆիրում ինչ-որ բաներ էր խոսում, որ ինչ-որ, չգիտեմ, էքստրասենս ասե, ինչ ասե, որ ինձ, կոնկրետի ինձ համար
Չեք տեսնում, ասում էր, ես կոմենտարիայում գրել եմ, վտանգ է սպասվում, ես խորհուրդ կտամ նույն էքստրասենսին դուք զգուշացում անեք, որ միգուցե վտանգը նա այդ ուդարը ինձանից կարող է ստանալ։ Ես փորձել եմ արդեն բոլորին էլ զգուշացումն արել եմ, եթե որևէ մեկը փորձի ինձ հետ կապված ինչ որ աշխատանքներ տանել, չեմ խղճալու, տրորելու եմ ոտքերով, անցնեմ իրանց վրայով։ Դա իմ զգուշացումը YouTube-ով եղել է մոտավորապես 20 օր առաջ։ Ես այդքան վստահ եմ իմ վրա, թող իրենք մտածեն։ Հարգելի հետևորդներ ջան, անցանք առաջ։ Անուշ 12/03 2005 թվական։ Ինչ պետք է սպասվի Անուշի ընդհանուր, անձնական կյանքում մտակա օրերս։ Բայ Անուշ ջան, ծանրաբեռնված շատ կլինես, բայց այստեղ պետք չի շատ մտածել, ավելի շատ ճիշտ կլինի մի փոքր դու հանգստանաս, որովհետև հնարավոր է դու ունես ողնաշարի հետ կապված խնդիր կամ կապված քո ոտքերի հետ խնդիրներ, այստեղ մի փոքր ես խորհուրդ կտամ դու դիմես բժշկի, որովհետև այստեղ քո խնդիրը կարող է լինել ողնաշարի հետ կապված, որը որ մեջքի, ցավերի հետ, որը քեզ կարող է շատ անհանգստացնել, բայց մի փոքր քեզ հանգիստ է պետք եւ նաեւ առողջականի հետ կապված դիմել բժշկի, որպեսզի դու կարողանաս քո առողջությանն էլ հետևես։ Ոնց որ ամեն ինչ ծանր տանես, պետք չէ, ամեն ինչ ծանր տանել։ Ահա։ Նկատեք ինձ։ Իսկ անունը տուրա, որ նկատենք քեզ հարգելիս։ Անուն չունես, անուն, տարեթիվ։ Նունե Դիլոյան, իսկ քո տարեթիվ, ամիս, ամսաթիվ նուրա։ Հետաքրքիր է, որտեղ են սավառնում ես երեխեքը, մեռը ասելով անուն, տարեթիվ, ամիս, ամսաթիվ, գրեք, որ ես ինքս եմ հարցը տալիս ու ես ձեզ պատասխանեմ։ Ինչերի սպասեմին ջան, Արտյոմ, ծնված 19/07/1987 թվական։ Ինչ փոփոխությունների սպասի Արտյոմը մոտակա ժամանակներս։ Նախ, հանգիստ փոփոխություն, նաև դրսի հետ կապված նորություններ։ Շատ լավ խաղաքարտ էր, ամեն ինչ այստեղ հանգիստ է լինելու։ 16-10 ամիս 1997 թվական։ Իսկ ձեր անունն ուր է հարգելիս։ Նունեն։ Նունե ջան, այստեղ դու չես ասում ինչ է սպասվում, այսօր այդ օրը չէ, այսօր ես եմ հարցերը տալիս։ Թակուհին, ծնված 04-12, ուր է Թակուհին կորեց։ Թակուհի ջան, կորեցիր, այնքան շատ եմ։ Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք եւ լայքեք։ Սարա, ծնված 02-11 ամիս, (1999 թվական)։ Ախ, ինչ սպասի Սառան իր կյանքում, ինչ փոփոխությունների, Սարա ջան, սպասի նախկինում ում հետ ես հանդիպել, փոքր տարիքից, դպրոցում, մանկան վարտեզում, այդ վաղուց տարիքից,
կապված է քո անցյալի հետ, կարող է միամիտ հանդիպես այսպիսի փոփոխությունների, եթե ամուսին չունես, ընկեր ունես, հնարավոր է իրար հետ կապ չունեք, նրան միամիտ տեսնես կամ միգուցե նա հետաքրքրվում է քեզանով եւ անսպասելի զանգ ստանաս նրանից եւ հանդիպեք ինչ որտեղ հրավիրի։ Երկու հոգու էլ կանխատեսում եմ եւ վերջացնեմ։ Որովհետև ժամանակը սուղ է, արգելի հետևորդներ ջան։ Ռոստամը ծնված հունվարի 3-ին 2000 թվական։ Ինչ է տեղի ունենալու Ռոստամի կյանքում, որը որ Ռոստամին շատ զարմացնելու է եւ անսպասելի է լինելու, հա, Ռոստամի կյանքում։ 1 եւ 2 Ռոստամ ջան, մեքենայի հետ է կապված, միգուցե գնես նորը գնես, վաճառվի նորը գնես, կամ տեղափոխվես ուրիշ տեղ աշխատանքի հետ կապված հարցով, միգուցե դուք մեծ մեքենա ունեք, փորձելու եք վաճառեք, մտածում եք չի վաճառվում, բայց կվաճառվի։ Եվ կանխատեսենք Մանուշին, ծնված 08-31, Մանուշը վերջին անձնավորությունն է։ Մանուշը ծնված 08-31, 2000 թվական։ Ինչ հարց կա, որ Մանուշին այսօր անհանգստացնում է։ Կամ աշխատանքի հետ է կապված, կամ փնտրելու, կամ աշխատանքից դուրս գալու, կամ նոր ինչ-որ պլաններ ունեք, ուզում եք տեղափոխվեք, ինչ-որ տեղ գնաք։ Անհանգստացնող հարցը կամ ինչ-որ տղամարդու հետ կարող է դա կապված լինել, որը հիմա բացակայում է ձեր կյանքում չկա, բայց ունեք շատ մեծ ոգևորվածություն, բայց այստեղ հարցն այն է, բայց այդ ոգևորվածությունը կրակը ձեզ մոտ շատ շուտ է մարում, ինչքան էլ որ դուք դա շատ եք ուզում, հետո չգիտես ինչու չեք ուզում, իսկ ինչու համար, լավ նորությունների սպասեք, որովհետև կիսատ թողած գործեր կա, որը որ պետք է նորից հետ գալ եւ այդ հարցերին լուծումը ստանալ։ Այսօր այսքանը սիրելի հետևորդներ, ուշադիր եղեք իմ ուղիղ եթերներին, որովհետև մեկ էլ տեսնում եք հայտնվում եմ սենց այսպես, ստացվում է հիմա, հասկանում եք։ Շնորհակալ եմ բոլորից, այսօր խոզուկ, ես եկա դու գնում ես, հարգելիս այդ մամայդ կողմից եմ բարեկամ, թե պապային կողմից, որ գրել ես ես եկա դու գնում ես, հարգանքդ որտեղ է, ուղիղ սև, ցուցակ, հաջողություն, բայ հարգելիս, այսօր այսքանը հարգելի հետևորդներ, ձեզ հետ Ինարա Գրիգորյանն էր, տարոլոգ եւ էքստրասենս, հաջողակ եղեք եւ երջանիկ, մինչեւ իմ հաջորդ ուղիղ եթեր, տեսություն։